Շնորհակալ եմ։ Շատ կարճ, պարոն Միրզոյան, տեխնիկական հարց ավելի շատ։ Ես կուզեի Ղազախստանի դեսպանատան ճակատագրի մասին ասեիք, որովհետև այնտեղ հողհատկացումը արդեն երկար ժամանակ է եղել և Հայաստանի Հանրապետությանը միայն շինարարությունն է մնում իրականացնել, կուզեի իմանալ ինչ փուլում է այդ ծրագիրը։ Շնորհակալություն։ Իրավացի եք, ես նշեցի, պարոն Հակոբյան, մենք ունենք երեք մայրաքաղաքներում հողատարածք, որտեղ պետք է կառուցենք դեսպանություն, այսինքն չկա շենքը, կա միայն հողը, և նրանցից մեկը Ղազախստանն է, ընդ որում սա վերաբերում է մեր ռազմավարական գործընկերոջը, Ղազախստանը Կենտրոնական Ասիայում մեր հիմնական պարտներներից է, մենք ապաշրջափակման և տրանսպորտային, ուրեմն ենթակառուցվածքների զարգացման ոլորտում կարծում եմ, որ կարող եմ ենթադրել, որ ավելի ու ավելի շատ համագործակցություն կտեսնենք Ղազախստանի հետ։ Ղազախստանը մեր գործընկերն է ԵԱՏՄ-ում, հետևաբար կարևորությունը ակնհայտ է այս երկրի հետ մեր հարաբերությունների։ Այս պահին կարող եմ ասել, որ շինարարություն չի ընթանում և 27 թվականի բյուջեի նախագծում էլ այդպիսի բանը նախատեսված չի, բայց սա մի հարց է, որը պետք է չմոռանանք և աչքաթող չանենք և այն պահից, երբ որ այս հարցի շուրջ ըմբռնում կձևավորենք մեր գործընկերների հետ կառավարությունում, այս հարցը ևս առաջ կգնա։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։